34 ընտրատարածքային ընտրական հանձնաժողովի նախագահ Էդուարդ Բաղրամյանն ընդհանուր գնահատական է տալիս թիմ ընտրությունների ընթացքին։ Պարոն Բաղրամյանը չի շղթում, որ որոշ ընտրատեղամասերում խախտումների դեպքեր եղել են, սակայն Պաշտոնյան սա համարում է մանր բաց թողումներ, նրա դիտարկմամբ տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններն անցկացվել են բավական թափանցիկ։ Թափանցիկության առումով հավանաբար դուք համակարծիք պետք է լինեք ինձ, որ ներգրաված բոլոր ուժերը հնարավորինս պայքարել են եւ Pastorul este astfel în mes mod normal tapanții când rusunner. Parza pe ein ajutaje, inci vor ambocciură meng unețang, te ramase în vârsta bazan, sti dortneri, te ramase în dragan hazajovi, ahaka, antameri mice, sa mes amar, inci vor ceapov nor rusunner. E verci verci oci moranang vor șuși tastamec cu sag sumneri negazi și neri, vor nu-și agăr cărbazei în rusunneri normal în scasman hamar. Pai care țin micii vechi. Dramar, Anzna Jogoba, Barda, care vor numere ir, ira bunknere li azorul cumnere. Vestava zanzin kireng, titortnere ireng, amemega uzecele, nergastel ira bunknere samanere. Ընտրական օրենսգրքի համաձայն բոլոր գործառույթները 34 ընտրատարածքն ավարտել է։ Մնում է նիստ գումարել եւ հայտնել նախնական տվյալները։ Թե որ կուսակցությունը որքան մանդատ ստացավ, Էդվարդ Բաղրամյանը չի շտապում տվյալներ հրապարակել։ Տեղեկատվությունը հստակ կլինի միայն այն ժամանակ, երբ ամբողջությամբ ավարտվեն ընտրական օրենսգրքով սահմանված բոլոր կետերը, բողոքարկումների նաեւ վերահաշվարկների տեսքով։ Եթե չի լինի բողոքներ, ապա ընտրատարածքային հանձնաժողովը 200 ժամկետում արդեն հաստատում է իր ունեցած նախնական տվյալները, որը որ մենք այսօր կհաստատենք, արդեն վերջնական տեսքով։ Եվ այդ ժամանակ նոր կարելի է ասել մանդատների թվի վերաբերյալ ինչ որ տեղեկատվություններ, եթե կունենանք բողոքներ, այսինքն հնարավոր է որոշակի տեղամասերում մենք կատարենք վերահաշվարկներ։ Այս առումով կարող են նորից փոփոխություններ տեղի ունենալ։ 125,983 ընտրողից իր քաղաքացիական պարտքը կատարել է 45,670, այսինքն 80,313 քաղաքացի չի մասնակցել տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններին։ Էդուարդ Բաղրամյանը ցուցանիշը համեմատության մեջ չի դնում նախորդ տարիների հետ, քանի որ Գյումրիում ըստ նրա մասնակցությունը ընտրություններին միշտ է այսպիսի պասիվություն ունեցել։ Նշենք նաև, որ Գյումրիում այս ձևաչափով առաջին անգամ ընտրություններ անցկացվում, չնայած ընտրողների պասիվությունը սրա հետ ևս չի կապում, Էդվարդ Բաղրամյանը։ Ընտրությունների ամփոփմանը մեծ թիվ են կազմել նաև անվավեր քվյաթերթիկները։ Տարիներ շարունակ 90-ականներից սկսված ընտրության այդ տեսակին ինքը արդեն վարժվել էր, նա արդեն սովորել էր, որ պետք է ընտրի համայնքի ղեկավար, պետք է ընտրի ավականու կազմ, և սա նորություն էր, բնական է, ակտիվության առումով մեկը մյուս հետ բազարձակապես կապ չի ունեցել։ Ինչի, որովհետև Գյումրին միշտ էլ ունեցել է նման կարգի ակտիվություն, այսինքն 45,000 ընտրողների թիվը մեզ համար միշտ եղել է գրեթե նույնը, շատ քիչ տարբերությամբ։ Մասնակցության մեծ մասնակցության թվեր եղել են դեռևս 90-ականներին, դրանից հետո չգիտես ինչու պասիվությունը բոլոր ժամանակներում եղել է, անկախ ընտրության տեսակից։ Ընտրական զարգացումները դեռ տեսանելի կլինեն հանրությանը, նշենք, որ կուսակցությունների համար հաղթահարելի շեմը 10%-ն է համարվում, դաշինքի դեպքում 8%-ը։ Կիմա Եղշատյան, Հովհաննես Խաչատրյան, Օրագիծ։